Վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Ռուբիկ Մխիթարյանն է Քաջարանի համայնքապետին կալանավորելու որոշում կայացրել։ Մամվել Փարամազյանի խոսքով, իր գործում Մխիթարյանը ոչ մի նոր հանգամանք չի նշել, որով կհիմնավորվի կալանավորումը։ Մեր կողմից խոչընդոտներ հանդիսանալու այս դատական process-ներին չկա նման բան։ Մամվել Փարամազյան անցած տարի դեկտեմբերի 17-ին էր ազատ արձակվել 70 միլիոն դրամ գրավի դիմաց։ Այդ ընթացքում Քաջարանի համայնքապետը առողջական խնդիրների պատճառով դատապարտյալների հիվանդանոցում էր եւ հենց այնտեղից էր դուրս եկել։ Կալանավորման որոշումից հետո Փարամազյանը հարազատների ու ընկերների ուղեկցությամբ ինքնակամ ներկայացել է դատապարտյալների հիվանդանոց։ Ինձ կալանավորել տրամաբանություն չկա։ Բայց ես համոզված եմ, միանշանակ այդ մեղավորների հատուցումը Աստծո կողմից կտենա։ Փարամազյանը 2020-ի հուլիսից մեղադրվում է կաշառք ստանալու և ընտրողներին կաշառք տալու կամ ընտրողի ազատ կամքի իրականացմանը խոչընդոտելու համար։ Մեղադրանքները Քաջարանի համայնքապետը չի ընդունում։ Վստահ է, այս ամենը իր նկատմամբ սանձազերծված քաղաքական հետապնդման շղթայի մի մասն է։ Առողջական խնդիրներ ունեցող Փարամազյանի բուժումը Գերմանիայում կիսատ էր մնացել։ Ազատության մեջ նա սպասում էր, որ գերմանացի բժիշկները պետք է դիմեին դատարան, որ ինքը արտերկրում բուժումը շարունակելու թույլ տվություն ստանար։ Կիսատ ամնացել ես ամեն ինչ, հիմա չգիտեմ ինչ պետք է լինի։ Փաստաբան Երվանդ Վարոսյանի կարծիքով վերաքննիչ դատարանին հրահանգել են, որպիսի նորից կալանավորվի Քաջարանի համայնքապետը։ Կալանավորման մասին ամբողջական որոշումը ստանալուց հետո այն բողոքարկելու է Վճռաբեկ դատարանում։ Կարնե Մանգասարյան, Վահե Հովսեփյան, Հայլուր։